այսյան շրջանը միշտ տարատել լինում միջոցառումներով, ամփոփիչ հանդեսներով, բաց դասերով։ Այս շրջանը սակայն յուրահատուկ է հատկապես այն աշակերտների համար, ովքեր առաջին անգամ են մասնակցում դպրոցական հանդեսին։ Խոսքն անշուշտ առաջին դասարանում սովորողների մասին է։ Հրաժեշտ այդ բնարանին, այս խորագիր ներգրում Ալեքսանդր Սերգեևիչ Պուշկինի անվան 4 դպրոցի առաջին B դասարանի աշակերտների ավարտական հանդեսը։ Փոքրիկները մեծ ոգևորությամբ ներկայացրեցին մասշտության բոլոր տարերը, բնորոշելով դրանց և կամ ասմունքելով համապատասխան բանաստեղծություններ։ Հանդեսը հագեցած էր ուրախ երգերով և պարերով։ Միջոցառման նարավել շուգ և երանք հաղորդեց նաև դասվար Կարինե Ամիրխանյանի նոր մտահաղացումը։ Այն էր փողոցում հարցումներ անցկացնել այ բենարանի և հայոց գրերի մասին, ինչն էլ սլայդ շոուի տեսքով միջոցառման ընթացքում ներկայացվեց հանդիսականին։ Հետաքրքրական այս գաղափարը յուրովի տպավորություն գործեց հատկապես աշակերտների վրա, ինչն էլ հիմք եղավ անմոռաց դարձնելու առաջին հանդեսը դպրոցական նոր շրջանում և, որ ամենակարևորն է, առավել նպաստեց այ բենարանի մասին վերջիններից գիտելիքների ամրապնդմանը։ Փոքրիկ զինվորի հրամանով բեմ բարձրացվեցին պետական խորհրդանիշները՝ դրոշը, զինանշանը, սահմանադրությունը և ավետարանը։ Դասվարի համար անակնկալ էր հատկապես իր աշակերտներից մեկի նվերը՝ Գեղացիկ Վարդ, որը միջոցառման ընթացքում նկարեց փոքրիկ տղան և նվիրեց իր առաջին ուսուցչին։ Դասվար Կարինե Ամիրխանյանը շնորհակալություն հայտնեց ծնողներին, ովքեր իրենց մեծ ներդրումն էին ունեցել հանդեսի նման շքեղ կազմակերպման հարցում։ Այս գեղեցիկ տոնի արդիվ, ցանկանում եմ, որ լինեք միշտ այդպես առույգ, ժպտերես, խիզախ, որ ծառայեք մեր հայրենիքին։ Մենք այսօր ցույց տվեցինք, որ տարից հասանք մինչև պետություն, կայուն պետություն ունենք, ունենք սահմանադրություն և հպարտ ենք դրանով։ Օգտվելով առիթի, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ բոլոր ծնողներին, որոնք այս մի քանի ամիսների ընթացքում եղել են իմ կողքին։ Հատկապես խորին շնորհակալություն եմ հայտնում Մարինային, իմ ծնող Կոմիտեին, Վահանին, բոլոր ծնողներին խորին շնորհակալություն եմ հայտնում դպրոցի տնօրինությանը, որ ստեղծում են նման հրաշալի պայմաններ, որ մեր երեխաները կրթվեն ու դաստիարակվեն նման դպրոցում։ Դպրոցի տնօրեն Համլետ Խումարյանը շնորհավորեց փոխիկներին իրենց դպրոցական առաջին հանդեսը կազմակերպելու կապակցությամբ և մաղթեց նորանոր ձեռքբերումներ ուսման ընթացքում։ Փոխիկները արդեն դարձել են գրաճանաչ։ Շնորհավորում եմ ընկեր Ամիրխանյանին, այսօր նա ստացավ իր ամբողջ տարվա աշխատանքի արդյունքը մեր փոխիկների կողմից։ Շնորհակալություն հայտնենք մեր փոքրիկներին նման գեղեցիկ միջոցառման ժամանակ պատասխանատու ձևով իրենց միջև վերջ դրսևորելու համար, և
Հուսով եմ, որ այսօր մեր փոքրիկները դեռևս 6-7 տարին չբոլորած զինված են այս գիտելիքներով, այսօր այբերնարանի տարերը նրանց համար հանդիսացել էին բազմաթիվ նորարարությունների և հուսով եմ ապագայում ևս ցանկացած նրանց կողմից ստացված գիտելիք կդառնա և կվերածվի տոնի ոնց որ այսօր։ Շնորհակալություն փոքրիկներին։ Ամարի Քոյան, Վիլի Դիորչյան, Միքերուստա ընկերություն։